remember when I met you just before September. You were dancing in the street, rocking that pink and leather. Begged my friend for your number, I bet you don't remember. That's how we began. I pursued you for a year, I would have waited longer. And you ultimately, yeah, will make the feeling stronger. That first time that I kissed you, I could look in the mirror and like who I was. I could never wait for the weekend when you would come over, 'cause that's when I'd see you again. Moosho jan, Natalie jan, tsankanum ek dzezi amena lavere, mi bartsi tseranak irar misht haskanak u lavernek irar et. We love you guys. Too much pressure just to make it. You smile when I'm angry and I hate it. But I still love you for the rest of my life. If my crush on you is never faded, let's go back to bed until we break it. I'm gonna love you for the rest of my life. Մեր Հիսուս Քրիստոս ամեն։ Հայր մեր, որ երկինս ես, Սուրբ Եղիցի անուն քո, եկես սե արքայություն քո, Եղիցին գամ քո, որպես երկինս եւ երկրին։ Սած մեր հնապաշ զոր դուր մեզ այսօր, եւ թող մեզ սպարտիս մեր, որպես եւ մեկ թողունք մերոց սպարտապանած, եւ մի տան իրս մեզի փորձություն, այլ փրկիաս մեզի չարե։ Սիկոյ արքայություն եւ զորություն եւ փառք Հավիդյանս Հավիդենից ամեն։ I'll never catch you, moonlight, you're my starlight. I need you all night, come on dance with me. I'll never catch you, moonlight, you're my starlight. I need you all night, come on dance with me. I'm levitating, you want me, I want you baby, my sugar boo. I'm levitating, the Milky Way, we're in a game today. Աստված մեր, հոգևոր օրհնությամբ օրհնիր արձանեկան այս մատանիները, որպեսզի նրանք, որոնք կգրեն սրանք, քո Սուրբ խաչի ծորությամբ ամրացած, թող փրկվեն չարի բոլոր որոգայթներից, և քեզ վայելե փառքը, իշխանությունն ու պատիվը, այժմ և միշտ և ավիթյանս ավիդենից, ամեն։ All night, come on dance with me. I got you, moonlight, you're my starlight. I need you all night, come on dance with me. I'm living. I got you, moonlight, you're my starlight. I need you all night, come on dance with me. I'm living. I got you, moonlight, you're my starlight. I need you all night, come on dance with me. I'm living.
սիրելի Մուշե, հոստանում ես բոլոր պայմաններում, հարգով, սիրով և ավատարին, ամուսին դառնալ Նատալիին այնքան ժամանակ, որ դուք կապրեք։ Եվ դու, սիրելի Նատալի, հոստանում ես բոլոր պայմաններում, հարգով, սիրով և ավատարին, կին դառնալ Մուշեղին այնքան ժամանակ, որ Աստված ես կյանք կպարգևի։ Երկու-երեք սկսվեց մեր քեֆը, ձեր համար իմ բեմում են Նարեկն ու Գևը, ոչ ոք քեֆ չի անում հայպես ապե, հայ դառնալու համար մի քանի հազար դարա պետք, շպտա բարի ուր է դու լինես, Երևան, Մոսկվա կամ ասենք Լոս Անջելես, տանջել են քեզ սոտաները, սրտած տալիս են ձեզ ես նոտաները, Ջան, ցավը տանը, Աստված քեզ և Նատալին այդքան երջանկություն տա, որ այդ երջանկության ծովի մեջ մենք մեր մի փոքր տեղը գտնենք և ձեզանով ուրախանանք, մեռնեմ քեզ, ամենայն բարիք ձեզ, Աստված ձեզ պահապան, Աստված թող շնորհավորանք, մի բարձ ծերանանք։ Մեր կեպը շարնակվում ա, այդ էլ նշանակում ա, որ բեմի լուշսեր է մեր վրա ուշադրություն էլ էտը, որտև լավա սաղ սաղ վատը մի կոմ դրեք մեր էտ ուրախաննելով մեն աղշպիտ կկրեք Զվար բալիկ մեծացած, ամենալավ բաները քեզ, Նատալին, հաջողություն ունենաք, որտեղ որ ոտները դնեք, կանաչ ճանապարհները։ Անպայման։ Մենք էլ քանի կանք, մի քիչ էլ կարանք, օգնենք, օգնենք, չեն կարող, Աստված ձեզ։ Միշտ սենց ուրախ, միշտ երջանիկ, ինչ նպատակներ ունես, թե տասնապատիկ կատարվի, կարևոր առողջ լինես ու մեր բոլորի հետ միասին, ել եմ ասում, ինչ նպատակներ ունես, դու շատ արժանի ես ամեն ինչի ու շատ տաղանդավոր ես, վստահ եմ ամեն ինչի կհասնես։ Поздравляю тебя, Муша, всего вам самого хорошего, чтобы у вас была долгая и счастливая жизнь. But my heart, it was made of stone. I was out there seeking after hours for money, looks and power, but all that glows and always gold. And just give me some love, 'cause I'm running out of that feeling. Doctor, prescribe me that drug, 'cause I need some more of your healing. Baby, turn me on Baby, turn me on, turn me on. Healing. Baby, turn me on, turn me on. Healing. You know just what I need. Turn me on, baby, turn me on, turn me on.
Դեր ողոր միա, զորությունների դեր աստված եւ բոլորի արարիչը, որ երկրի ցող առար եւ ստեղծեցիր մարդուն ըստ քո պատկերի ու նմանության, եւ նրան բնակեցիր իր անգստավետ դրախտի մեջ, նրա ծառու եւ եկ ստեղծեցիր եւ որդնեցի նրանց ասելով, աճեցեք եւ բազմացեք, լցրեք երկիրը եւ տիրեցեք դրան, եւ այժմ դեր աստված մեր, ինչպես որ օրդնեցի նախահայրերի եւ նախամայրերի համուստությունը, եւ ինչպես որ օրդնեցի քո արտարների բսակը, նույնպես օրդնիր դեր քո այս զույգի համուստության այս սուր բսակը, քանի որ դու առաջնորդեցի նրանց քո քաղցր օրդնության եւ նրանց գլխին դանգարժեք քարե բսակ սեդեղեցիր։ Wise men say only fools rush in, but I can't help falling in love with you. Oh, shall I stay? Would it be falling in love with you? Like a river flows surely to the sea, darling, so it goes. Some things are meant to be, won't take Դեր աստված մեր, որ սա մեն այն ինչ իմաստությամբ արարեր, եւ աստատեցեր ըստ եզերս, եւ զարդարեցեր ըստ արսանիսն իկանա Գալիլեացվոց, ինքնին դու Տերորդնյա ըստ բաժակը զայս ողորմությամբ կով, եւ մեկ ամենայն ժամ գո ասուգը սպարգեված կոց, եւ քեզ անցուկ սորնություն եւ սփարս հոր եւ որդվո եւ օգմույն սրբո, այժմ եւ միշտ եւ ավիթյանս հավիդենից, ամեն։ Գիտեմ, որ հոգիս անգիր գիտես, ու միշտ է լինելու այդպես։ Գրկիր, ամուր, ամուր, ինձ հայրական օժնանքը տուր, քո տաք սրտով մաքուր։ Ժողովուրդ, մեր սիրելի Մուշեղի խնդրանքները աշկից այսօր չեն վերջանում։ Հիմա էլ ասում եմ խնդրի մեր ժողովրդին, թող լավ բարձր ծափարեն, եւ ես այդ բարձրության մեջ ոգևորված խոստանում եմ։ Իսկ
Stavrovideo. And the party's jumping, yeah. And the vibe feels so strong. Throw your hands in the air, lift your head up high. You know you've got to sing along.